սկզբից շամաձայնվեցի, դուրս չեկավ։ Հետո ինքնի պատմեց, որ գարջեն հարմար չէ, չդեմիշ, չդեմիշ, անին կշատ կոյով է։ Հետո եկանք մեր տուն արդեն հայրական օջախ։ Շատ շուտ եք է համոզել։ Ստացվում էին մոդը, իմ բախտը բերեց, որ իրապես աղջիկ հանդիպավ ընձի։ Մնացածն է, ես ընձի ստեղծել եմ կամացից, երեխես սովաշ չեմ թողե։ Երգատյա իրոք երջանկություն կա այդ տնագում, էդի փաստ է։ Ճիշտ է, տնագում ենք ապրում, բայց կարևոր երջանկությունն է կա։ Եվ ձեզ խորհուրդ կտամ, որ տեմպը չթուլացնեք։ Հազիվ իրոք։ Իսաբաց լուսամուտներ, այսօր, Pan Armenian TV-ի եթերում։